Այսօր 5-րդ Կիրակին է մեծ պահի եւ այսօրվա ավետարանական հատվածը հետեւյալն է. Երբ փարիսեցիների կողմից հարց տրվեց, թե երբ պիտի գա Աստծո արքայությունը, տեսանելի կերպով չի գալիս եւ չեն ասի, թե ահավասիկ այստեղ է կամ այնտեղ, որովհետեւ Աստծո արքայությունը ներսում ձեր մեջ է, իսկ իր աշակերտներին ասաց. Կան օրեր, երբ դուք կուզեք մարդու որդու օրերից մեկը տեսնել եւ չեք տեսնի։ Եվ եթե ձեզ ասեն, թե ավասիկ այստեղ է կամ այնտեղ, միշտ ապեք գնալու, որովհետեւ ինչպես որ փայլակը երկնքի ներքևից փայլատակելով երկրի երեսը լուսավորում է, այնպես էլ կլինի մարդու որդուն իր օրում։ Բայց նախ պետք է շատ չարչարվի և մերժվի այս սերնդից, և ինչպես Նոյի օրով եղավ, այնպես կլինի մարդու որդու օրով. Ուտում էին և խմում, կին էին առնում և մարդու էին գնում, մինչև այն օրը, երբ Նոյը տապան մտավ և ջրհեղեղ եղավ և բոլորին կորստյան մատնեց, նույնպես ինչպես Ղովտի օրով էլ եղավ. Ուտում էին և խմում, առնում էին և վաճառում, տնկում էին, շինում. Եվ այն օրը, երբ Ղովտը Սոդոմից դուրս ելավ, երկնքից կրակ և ծծումբ տեղաց և բոլորին կորստյան մատնեց. Նույն ձևով է լինելու նաև այն օրն էլ, երբ մարդու որդին է հայտնվելու. Այն օրը, ով որ տանիքում է և իր կարասին տանը, թող չիչնի առնելու այն, և ով որ հանդում է, նույնպես թող ետ չդառնա. Հիշեցեք Ղովտի կնոջը. Ով որ ուզի իրան ձփրկել, պիտի կորցնի այն, իսկ ով որ կորցնի իրան ձը, պիտի փրկի այն։ Ասում եմ ձեզ, այն գիշեր, եթե երկու հոգի լինեն մի մահճի մեջ, մեկը պիտի վերցվի, մյուսը, իսկ մյուսը թողնվի, և եթե երկու կին միասին աղալիս լինեն, մեկը պիտի վերցվի և մյուսը թողնվի, և եթե հանդում երկու հոգի լինեն, մեկը պիտի վերցվի և մյուսը թողնվի։ Պատասխան տվին և ասացին նրան, որտեղ Տեր, և նա ասաց, ուր որ մարմինն է, այնտեղ կհավաքվեն արծիվները։ Մի առակ էլ ասաց նրանց այն մասին, թե նրանք ամեն ժամ պետք է աղոթեն և չձանձրանան։ Ասաց, մի քաղաքում մի դատավոր կար, Աստծուց չէր վախենում և մարդկանցից չէր ամաչում, և նույն քաղաքում մի այրի կար, որ գալիս էր նրա մոտ և ասում, իմ ոսոխի դեմ իմ դատը տես, և դատավորը երկար ժամանակ չէր ուզում, դրանից հետո իր մտքում ասաց, թե Աստծուց չեմ վախենում և մարդկանցից չեմ ամաչում, բայց այն բանի համար, որ այրիկինը ինձ հոգնեցնում է, նրա դատը տեսնեմ, որպեսզի անընդհատ չգա և ինձ չանհանգստացնի։ Եվ Տերն ասաց, լսեցեք, թե ինչ է ասում անիրավ դատավորը, ահա Աստված արդարություն չի անի իր այն ծառաներին, որոնք գիշեր և ցերեկ աղաղակում են, նրանց հանդեպ միայն համբերատար կլինի, այո ասում եմ ձեզ, նրանց իսկույն արդարություն կանի, իսկ երբ մարդու որդին գա, արդյոք երկրի վրա հավատք կգտնի։ Այս առակն էլ ասաց ոմանց, որոնք իրենք իրենցով պարծենում էին, թե արդար են և արհամարում էին ուրիշ շատերին։ Երկու մարդ տաճար ելան աղոտքի կանգնելու, մեկը փարիսեցի և մյուսը մաքսավոր։ Փարիսեցին կանգնած էր մեկուսի և ինքն իրեն այս աղոթքն էր ասում, Աստված իմ, շնորհակալ եմ քեզնից, որ ես նման չեմ ուրիշ մարդկանց, ինչպես հափշտակողները, անիրավներն ու շնացողները, և կամ ինչպես այս մաքսավորը, այս շաբաթը երկու անգամ ծոմ եմ պահում և տասանորդ եմ տալիս իմ ամբողջ եկամտից, իսկ մաքսավորը կանգնած էր մեկուսի և չէր իսկ կամենում իր աչքերը երկինք բարձրացնել, այլ ծեցում էր կուրծքը և ասում, Աստված ներիր ինձ մեղավորիս։ Ասում եմ ձեզ, սա իջավ իր տունը արդարացած և ոչ թե մյուսը, որովհետև ով բարձրացնում է իր անձը կխոնարվի և ով խոնարեցնում է իր անձը կբարձրացվի։
5-րդ կիրակին մեծ պահքի կոչվում է դատավորի կիրակի։ Եվ այս կիրակի ընթերցումներին, որ նայում ենք, նախ մեր Տեր Հիսուս Քրիստոս խոսում է իր երկրորդ գալստի մասին եւ ասում է, որ այդ գալուստը հանգարցակի պիտի լինի, չսպասված պիտի լինի, ինչպես Նոյի ժամանակ ջրհեղեղն եղավ, ինչպես Սոդոմ Գոմոր քաղաքների կործանումն եղավ ղովտի ժամանակ։ Եվ ասում է, եթե երկու մարդ միասին լինեն անկողնում կամ հանդում կամ աշխատելիս կամ որևէ տեղ, մեկը պիտի վերցվի, մյուսը պիտի թողնվի։ Ինչ զգուշացումներ են սրանք, նախ եւ առաջ, որ հանկարծակի պիտի լինի, բայց ոմանց համար հանկարծակի չի լինելու։ Օրինակ, ջրհեղեղը Նոյի համար հանկարծակի չեղավ։ Նոյը 100 տարի առաջ գիտեր, որ ջրհեղեղ պիտի լինի, որտեղ Աստված հայտնել է, եւ ինքը 100 տարի տապան էր կառուցում։ Ղովտի համար հանկարծակի չեղավ Սոդոմ Գոմոր քաղաքների կործանումը, որովհետեւ ղովտին հրեշտակները զգուշացրեցին, ասեցին, հավաքվեք, դուրս եկեք, կրակ եւ ծծում պիտի թափվի առավոտյան, եւ այս քաղաքները պիտի կործանվեն։ Եվ այն բոլոր երկու մարդկանց համար, որոնցից մեկը պիտի վերցվի, մեկը պիտի թողնվի, մեկի համար հանկարծակի պիտի լինի, մյուսի համար հանկարծակի պիտի չլինի։ Ում համար հանկարծակի պիտի չլինի? Նրանց համար, ովքեր աղոթում են։ Նոյ աղոթում էր, ղովտը աղոթում էր, այդ երկուսներից մեկը աղոթում էր, մեկը չէր աղոթում։ Դրա համար շատ կարևոր մի հանգամանք կա։ Մեր Տերն ասում է, արթուն եղեք եւ աղոթեցեք։ Արթուն լինելը հոգեոր արթուն վիճակի մասին է, այսինքն մի թմրեք, մի տարվեք աշխարհային հոգսերով եւ աշխարհային տարբեր տեսակի զբաղումներով, այլ արթուն եղեք եւ միշտ աղոթեք, որպեսզի այդ օրը ձեր վրա հանկարծակի չհասնի, ինչպես գող չհասնի ձեր վրա այդ օրը։ Այս կիրակին, 5-րդ կիրակին օրգանական շարունակությունը, եթե կարելի այդպես ասել, հա, մյուս կիրակիների։ Մինչև այս մենք եկանք, նախորդ կիրակի ասացինք, որ կյանքի սկզբունքի մասին է խոսում Քրիստոս, թե ինչ սկզբունքով պիտի ապրենք կյանքը, հոգևորի եւ մարմնավորի, նյութականի եւ հոգու հարաբերությունը ինչպես պիտի լինի իրար հետ։ Հոգին առաջնային է, նյութը պիտի ծառայի հոգու փրկությանը։ Նախորդ կիրակի խորհուրդներ։ Այս կիրակին Քրիստոս մեզ ուսուցանում է, թե քրիստոնյայի աշխարհի մեջ կատարվելիք ամենակարևոր գործը որն է։ Ամենակարևոր գործը աղոթքն է։ Աղոթքից կարևոր գործ չկա։ Որտեւ եթե մեր մյուս բոլոր գործերը մարդկանց հետ է, աղոթքը Աստծո հետ է։ Աղոթքի ժամանակ մենք գործ ունենք Աստծո հետ։ Աղոթքը մեր հարաբերությունն է Աստծո հետ։ Եվ սրանից կարևոր բան մարդու կյանքում չկա։ Մարդը այս հարաբերությունից դուրս մղվեց դրախտից։ Եվ Աստված մեզ ուսուցանում է, որ մենք սովորենք Աստծո հետ հարաբերվել։ Աղոթքը շատ կարևոր է։ Ամեն մարդ էլ այս աշխարհի մեջ գիտի, ինչ բան է աղոթքը, բայց բոլորը չէ, որ նույն ընկալումը, նույն մոտեցումը եւ նույն պատկերացումն ունեն աղոթքի մասին։ Ամենատարբեր պատկերացումներ կա աղոթքի մասին, ամենատարբեր մոտեցումներ եւ ընկալումներ կա աղոթքի մասին։ Եվ այստեղ մեր Տեր Հիսուս Քրիստոս երկու փոքրիկ առակներ է բերում աղոթքի մասին կարևոր ուսուցումներ մեզ փոխանցելու համար։ Առաջինը այն առակն է, որի անունով կոչվում է այս կիրակին՝ դատավորի կիրակի։ Անիրավ դատավորի առակն է։ Եվ այս անիրավ դատավորի առակի սկզբում դեր առակը չասած, Հիսուս խորհուրդն է բացատրում, ասում է, այն մասին էր այս առակը, թե մարդիկ պիտի հարատև եւ անձանձրույթ աղոթեն, այսինքն չհոգնեն աղոթքից, չդադարացնեն աղոթքը, հարատև լինեն աղոթքի մեջ, չձանձրանան աղոթելուց։ Եվ ասում է, մի անիրավ դատավոր կար, որ Աստծու չէր վախենում, մարդկանցի չէր համաչում, եւ մի այրիկին կար այդ նույն քաղաքում, որը դատ ուներ դատավորի մոտ, սակայն դատավորը իր դատը չէր անում, որովհետեւ որևէ ակնկալիք չուներ այդ այրի կնոջից իր անօրենությանը հաղորդ տալու համար։
Եվ դատը չեր անում։ Բայց այս այրիկինը այնքան գնաց եկավ դատավորի մոտ, որ դատավորը հոգնեց։ Ասում է, լավ, այս կնոջից պրծում չկա, սրա դատն անեմ, թողի գնա, մենա գլուխը սրանից ազատվի։ Ոչ թե կնոջը օգնելու համար արել դատը, այլ իր գլուխը այդ կնոջ հոգսից ազատելու համար։ Հիմա Հիսուսն ասում է, տեսեք, անիրավ դատավորը, վերջապես եթե տեղիկ տվեց այդ կնոջը և դատը տեսավ, բա ձեր արդար դատավորը, երկնավոր հայրը, պիտի չլսի ձեր աղոթքները, եթե դուք անդադար աղոթեք, հարատև աղոթեք, միշտ աղոթեք, ուրեմն աղոթքի մեջ մենք պիտի լինենք հարատև։ Աստված մեր բոլորի աղոթքները լսում է, Աստված մեր ամեն ինչը գիտի, մեր աղոթացն էլ գիտի, մեր չաղոթացն էլ գիտի, մեր բերանի դուրս եկացն էլ է տեսնում, մեր սրտի մեջ եղացն էլ է տեսնում, Աստծուց ծածկված ոչինչ չկա, բայց երբեմն մեր աղոթքները Աստծուն ընդունելի և հաճելի են, երբեմն մեր աղոթքները, որ ինքը տեսնում է, լսում է, ընդունելի և հաճելի չեն, երբ աղոթքը Աստծուն ընդունելի և հաճելի, երբ որ մենք այդ աղոթքի մեջ հարատևում ենք և հավատում ենք, որտեվ հատվածի մեջ ասում է, երբ որ մարդու որդին գա, մեր Տեր Հիսուս Քրիստոս, արդյոք աշխարի վրա հավատ կգտնի, ինչքան շատ ենք մենք աղոթում առանց հավատալու, աղոթում ենք ուղղակի աղոթելու համար, չենք աղոթում Աստծուն լսելի լինելու համար, չենք հավատում, որ Աստված մեր աղոթքը լսում է, որ եթե մենք հավատանք, որ Աստված մեր աղոթքը լսում է, եւ մենք Աստծո առաջ ենք կանգնած, մենք այնպես չենք աղոթի, ինչպես աղոթում ենք հաճախ, մենք չենք հավատում մեր աղոթքին, եւ մենք որ չենք հավատում, ո՞նց կարող է այդ աղոթքը տեղ հասնի, ո՞նց կարող է այդ աղոթքը Աստված ընդունի, ո՞նց կարող է այդ աղոթքը Աստծուն հաճելի լինի, Աստված ուզում է, որ մենք հարատևենք աղոթքի մեջ եւ վստահենք Աստծուն։ Գիտեք, եթե մենք հավատքով աղոթում ենք և վստահում ենք Աստծուն, կարևոր չի, որ մենք մեր ակնկալած արդյունքն ունենանք աղոթքի որպես պատասխան, որտև մեր ակնկալածը կարող է հեչ բարի չի, մեր ակնկալածը կարող է հեչ Աստծո կամքով չի, հեչ կարող է մեր օգուտին չի ծառայում, այլ Աստված ավելի լավ գիտի, վստահենք Աստծո կամքին, ինչ որ Աստված տալիս է, հա, նույնիսկ եթե մեր ակնկալածը չի, մեր ակնկալածի մի անգամ այն տրամագծորեն հակառակն է, մեր աղոթքի պատասխանը գալիս մեզ, մենք ընդունենք և փառք տանք Աստծուն դրա համար։ Եվ այստեղ ուզում եմ նորից հիշել այն փոքրիկ պատմությունը, հարորդ հանդիպում է հովին սարերում, ասում է, հովիվ եղբայր, այսօր ինչ եղանակ է ակնկալվում, հովիվն ասում է, այսօր իմ սիրած եղանակն է լինելու, ասում է, դու ինչ գիտես, ինչ է լինելու, որ քո սիրածն է, ասում է, ես սովորել եմ վաղուց սիրել այն, ինչ որ Աստված կտա, ուրեմն ես էլ, մենք պիտի սովորենք մեր աղոթքների մեջ սիրել այն, ինչ որ Աստված կտա, ոչ թե անպայման ուզենք, որ մեր ուզածը լինի, բա ոնց ենք ասում, թող քո կամքը լինի, եթե մենք պնդում ենք, որ մեր կամքը լինի, էլ ոնց կլինի Աստծո կամքը, մենք սովորել սիրել այն, ինչ որ Աստված կտա, և վստահել, որ Աստծո տվածը շատ ավելի բարի է, քան մեր ակնկալածը, քան մեր ուզածը, քան մեր կամքը։ Եվ երկրորդ առակը պատմեց մեր Տերը աղոթքի հետ կապված Փարիսեցու և Մաքսավորի աղոթքը, որ ասում է, երկու մարդիկ մտան տաճար աղոթելու, մեկը Փարիսեցի, Փարիսեցին հրյա խստակրոն, այսպես օրենքի, կրոնական օրենքների խիստ, այսպես նախանձախնդիր մեկն է, Փարիսեցիները այդպիսին էին, կրոնական ուղղության ներկայացուցիչներ էին այդպիսի, որ օրենքի տառին հետևում էին, ամեն բան պիտի տառ կատարվեր, և սրա հետ տաճար է մտնում աղոթելու զուգահեռ մի մաքսավոր, որը հրյա իրականության մեջ համարվում էր ամենամեղավոր մարդը, մաքսավոր կամ մեղավոր նույն բանն էին հասկանում, մաքսավորներին համարում էին ընդհանրապես մեղքի մեջ մեռած, դժողքի արժանի մարդիկ հրյաները, և այս երկուսը մտան տաճար աղոթելու, և ասում է, աղոթքի ժամանակ Փարիսեցին շնորհակալություն էր հայտնում Աստծուն հետևյալ կերպ, շնորհակալ եմ քեզանից, ով Տեր Աստված,
որ ես նման չեմ ուրիշ մարդկանց, շնացող չեմ, հափշտակող չեմ, անիրավ չեմ, իմ կրոնական պարտականությունները կատարում եմ, շաբաթվա մեջ երկու անգամ ծոմ եմ պահում, տասանորդ եմ տալիս իմ ամբողջ եկամտից, ես նման չեմ նույնիսկ այս մաքսավորին, որ քիչ հեռու կանգնած աղոթում էր, իսկ ասում եմ մաքսավորը չէր համարձակվում նույնիսկ հայացքը վերև բարձրացնել, գլուխը խոնարած գետնին, կուրծքն էր ծեծում եւ ասում էր, Աստված մերիր ինձ մեղավորից, եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասում է, սա, այսինքն մաքսավորը արդարացած գնաց տուն տաճարից, ոչ թե մյուսը, այսինքն մյուսը, որ այդքան խստակրոն, ամեն ինչի տեղյակ, ամեն ինչը կատարող մարդ էր, չարդարացվեց, նույնիսկ մեկնիչներ եւ եկեղեցու հայրերն ասում են, իր աղոթք իրեն դատապարտություն եղավ, որովհետեւ ասում են, խելագարություն կան հանդգնությունը, եթե մարդը Աստծու առաջ կանգնի եւ ինքն իրան սկսի գովել, այս մարդը կանգնել էր Աստծու առաջ եւ ինքնա գովեստով էր զբաղվում, միջդեռ Աստծու առաջ մարդ միայն պիտի իր մեղքերի համար ողբա ու լաց լինի, ինչ անում էր մաքսավորը, եւ որպես այս առակի եզրահանգում մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասում է, ով ինքն իրեն բարձրացնի, պիտի խոնարհվի, եւ ով ինքն իրեն խոնարեցնի, Աստված նրան պիտի բարձրացնի, այսինքն Տերը խոսում է խոնարհության մասին, թե ինչ դիրքով մարդը պիտի կանգնի Աստծո առաջ, մարդը ոնց կարող է Աստծո առաջ կանգնել եւ հանկարծ մտածի, որ ինքը ինչ-որ մի բանի արժանի է, մարդը մենակ մի բանի արժանի, դատապարտության, մարդը մենակ մի բան ունի, մեղք, ուրիշ բան չունի, եւ այստեղ նորից ես հիշեցի Ղպտի եկեղեցու երջանկա հիշատակ Շենուդա պատրիարքի խոսքը, որ ասում է, Աբրամն ասում էր, ես հող եմ ու մոխիր, բայց ես ավելի վատն եմ, քան հողն ու մոխիրը, որտեղ հողն ու մոխիրը չեն մեղանչում, իսկ ես միշտ մեղանչում եմ. Այսինքն, եթե մարդը գիտակցումա, որ ինքը մեղավոր մարդը, ուրիշ ինչ պիտի ասի Աստծուն, քան ասի Աստված ներիր ինձ մեղավորիս. Ուրեմն, ամենակարևոր գործը քրիստոնյայի կյանքում, տեսեք, մենք հանգրվան եկել ենք մեծ պահքի սկզբից, որ մարդը երանության մեջ էր, հետո մարդը անհնազանդ գտնվեց, մեղանչեց Աստծուն, զրկվեց այդ երանությունից, զրկվեց հավիտենականությունից, հետո հաջորդ կիրակին, որ ապաշխարությամբ զղջումով մարդը պիտի հետ դառնա դեպի Աստված, անառակի կիրակին, նախորդ կիրակին, որ մարդը պիտի ճիշտ ապրի այս կյանքը, հասկանա ինչի համար ապրի, ապրում, ապրումը մարդը իր ապագան ապահովելու համար, եւ այս աշխարհի մեջ ինչ կա չկա, ամեն ինչ ինքը պիտի ծառայեցնի իր ապագայի համար, երկնքի արքայության համար, դա էլ տնտեսի առակն է, այսօրվա կիրակին, թե ինչով պիտի զբաղվի մարդը, մարդու հիմնական գործը ինչ պիտի լինի այս աշխարհի մեջ, աղոթքը, աղոթքից կարևոր գործ չկա եւ աղոթքից դժվար գործ չկա, աղոթքը այդքան հեշտ բան չի, աղոթքը կանգնել ու ինչ-որ բարեր արտասանել չի, աղոթքը նշանակում է սրտի խոսքից, ինչպես ասում է Սուրբ Գրիգոր Արեկացին, սրտի խորքից խոսել Աստծո հետ, դրա համար ասում է, մտիր քո սենյակը, փակիր քո դռները եւ աղոթիր ծածուկ, եւ քո հայրը, որ տեսնում է ինչ-որ ծածուկ է, կհատուցի քեզ հայտնապես, սենյակ մտնել ի նկատի ունի քո ներսդ մտին, դռներդ փակիր, կտրվիր ամեն ինչից, եւ աղոթքի պահին դու եւ Աստված պիտի լինեք, այլևս ուրիշ բան գոյություն պիտի չունենա, աշխարհ պիտի չլինի, մարմին պիտի չլինի, շրջապատ պիտի չլինի, ձայն պիտի չլինի, հոտ պիտի չլինի, զգացում պիտի չլինի, դու Աստծո հետ ես, եւ աղոթքի մասին եկեղեցու հայրերը, սրբերը, որ խոսում են, շատ կարեւոր է, աղոթքը այն միջոցն է, որի հետ մարդը, իհարկե ճշմարիտ աղոթքի ասած մարդը, մարդը հայտնվում է երանության մեջ, երկնքի արքայության մեջ, Աստծո հետ միավորության մեջ, եւ այս մասին Պողոս Առաքյալը մի քանի հիշատակումներ ունի իր թղթերում, ասում է, չգիտեմ, մարմնով էի, թե առանց մարմին, հայտնվեցի մինչև երրորդ երկինք հասա, որտեղ, աղոթքի պահին, աղոթքի մեջ, ասում է, տեսա բաներ, որ հնարավոր չի բերանով պատմել, խոսքերով արտահայտել չի կարելի, այսինքն աղոթքի մեջ մարդը
կարող է հասնել այսպիսի բաների։ Եվ նորից ուզում եմ հիշեցնել Հովհան Ոսկեբերանի այն խոսքերը, որ ասում է աղոթքի ամենակարևոր արդյունքը ոչ թե Աստծուց ինչ-որ մի բան խնդրել և ստանալն է, ոչ, աղոթքի ամենակարևոր արդյունքը Աստծո հետ լինելն է, որտև աղոթքի պահին դու Աստծո հետ ես, աղոթքի պահին դու Աստծո ներկայության մեջ ես, և Աստված քեզ հետ, սրանից կարևոր բան չկա։ Մենք եթե մեկին շատ ենք սիրում, մեզ համար էական չի, այդ մարդը մեզ ինչ կտա, ինչ չի տա։ Մենք ուզում ենք իր հետ լինել, իր հետ շփվել, իր ներկայությունը վայելել։ Ճիշտ այսպես է, եթե մենք սիրում ենք Աստուն մեր ամբողջ հոգով, մեր ամբողջ մտքով, մեր ամբողջ սրտով, մեր ամբողջ զորությամբ, մեր փապակը պիտի լինի անընդհատ իր հետ լինելը, իր ներկայության մեջ լինելը, իր ներկայությունը վայելելը։ Եվ եթե դու քո սիրած էակի հետ ես, քեզ չի հետաքրքրում գործ ուշացավ, թե չուշացավ, ինչ մնաց, ինչ չմնաց, որտև ես շատ ավելի կարևորը, քան մնացած ամեն ինչը։ Աղոթքը շատ կարևոր է մարդու կյանքում։ Եվ ես ուզում եմ այստեղ հիշեցնել նաև մեր երջանկահիշատակ Գարեգին առաջինի խոսքերը, այն մարդը, որը չի աղոթում, ով ուզում է լինի, երկրի նախագահ կլնի, վարչապետ կլնի, ակադեմիկոս կլնի, արվեստագետ կլնի, գրող կլնի, ով ուզում է լինի, եթե չի աղոթում, ինքը անասունից չի տարբերվում։ Ուղղակի ինքը այդ բառն է օգտագործել, անասուն բառը, որտեվ աղոթքն է մարդուն կենթանու վիճակից, անասունի վիճակից բարձրացնում մարդ լինելու վիճակին։ Աստված մարդուն ստեղծել է, որպեսզի մարդը Աստծո հետ հարաբերվի, իսկ աղոթքը այդ հարաբերությունն է։ Եթե մարդը դադարել է Աստծո հետ հարաբերվել կամ չի հարաբերվում, ուրեմն ինքը մարդ վիճակից ընկել է անասունի վիճակի։ Եթե մենք ուզում ենք մարդ լինել, պիտի աղոթող լինենք, պիտի սիրենք աղոթքը և միշտ պիտի աղոթենք, հիշենք, ժողովուրդ ջան, որտև երկնքի արքայությունը, ինչքանով որ մեր Սուրբ գիրքը հայտնում է և ինչքանով որ Սուրբ հայրերը մեկնում են, երկնքի արքայությունը հարատև Աստված պաշտությունը։ Եթե մենք այստեղ չենք սիրում աղոթել, չենք ուզում աղոթել, ո՞նց կարող ենք գնալ երկինք։ Երկինք հարատև աղոթքը, հարատև Աստծո հետ լինելը, հարատև Աստծուն փառաբանելը։ Մենք պիտի որոշենք, մենք ուզում ենք, թե չենք ուզում, եթե չենք ուզում, ուրեմն ուրիշ ճանապարհ պիտի ընտրենք, որը մեզ կտանի Աստծուց հեռու, մենք երբեք Աստծո երեսը չենք տեսնի։ Աստված միարացե, որ մենք այդ ճանապարհն ընտրենք։ Ուրեմն մեծ պահքի 5-րդ կիրակին, դատավորի կիրակին, աղոթքի խորհրդի մասին է, Աստծո հետ լինելու, Աստծուն փառավորելու, Աստծո ներկայությունը վայելելու և Աստծով մարդ լինելու խորհրդի մասին է։ Գիտեք, դժվար բան չի աղոթքը, բայց ինչպես ամեն ինչ կյանքում, պետք է սովորել աղոթել, պետք է վարժվել աղոթել։ Մարդիկ կան, երբեմն ասում են, մենք եկեղեցի չենք գալիս, որտեղ չի ստացվում աղոթքը, գալիս ենք եկեղեցի, չենք կարողանում աղոթել, չենք կարողանում կենտրոնանալ։ Եթե դու չգաս եկեղեցի, տանն էլ չաղոթես, ասում իմ աղոթքը չի ստացվում, ուզում եմ, մտածում եմ ավելի լավ չաղոթեմ, քան թե կեղծ աղոթեմ, կամ չգիտեմ, ծրված աղոթեմ, անտարբեր աղոթեմ, այդպես դու միշտ կմնաս այդ վիճակին և ավելի վատի կասնես։ Պիտի ջանաս աղոթել, որ աղոթքը ստացվի մի օր, պիտի ջանաս, որ մի բան հաջողվի, պիտի Աստված տեսնի քո ջանքը, որորդնի և այդ շնորը տաքես ճշմարտապես աղոթելու, Աստծո հետ լինելու, Աստծով լինելու։ Եվ հիշենք մի բան, աղոթող մարդու համար անհնարին ոչինչ չկա, որտեղ աղոթողի հետ Աստված է, աղոթքով ամեն ինչ հնարավոր է։ Եվ Տերն էլ ասում է, եթե հավատքով աղոթքի մեջ ինչ որ խնդրեք Աստծուց, պիտի ստանաք, անհնարին ոչինչ չկա։ Իսկ մեր ամենամեծ աղոթքը ինչ պիտի լինի, մեր Տեր Հիսուս Քրիստոսն ավետարանում սովորեցնում է, ասում է, խնդրեք երկնքի արքայությունը և Աստծո արդարությունը, մնացած ամեն ինչ Աստված կտա ձեզ։ Մենք աղոթքի մեջ մանր մունր բաներ պիտի չխնդրենք, մենք աղոթքի մեջ միայն Աստծուն պիտի խնդրենք, Աստծո հետ լինելը,
Աստուն ունենալը, Աստծո հետ միավորվելը, այս պիտի խնդրենք։ Մնացած ամեն ինչը, գիտեք, մաներ, մուներ, բաներ է։ Դրա համար էլ ասում եմ, խնդրեք միայն Աստծո արքայությունը եւ Աստծո արդարությունը։ Մնացած ամեն ինչ Աստված կտա ձեզ ավելիով։ Եվ ասում եմ, երկնքի արքայությունը այսօրվա հատվածում էր ասում, այստեղ այնտեղ մի փնտրեք ձեր ներսումը։ Ձեր ներսումը։ Մենք մեր ներսից պիտի Աստծուն բացահայտենք, որտեղ Աստված էլ մեր ներսումը։ Աստված, որ մեր պատկերով, մեզ իր պատկերով ստեղծեց, ինքը մեր ներսում է, իր պատկերը մեր ներսում է, հա, պիտի բացահայտենք այդ, աղոթքով պիտի ասնենք, պիտի կտրվենք, պիտի լռվենք, պիտի մտնենք մեր ներսը և Աստծուն մեր ներսում գտնենք, և գտնելով Աստծուն միավորվենք այդ Աստծո հետ, թող Աստված մեզ ողորմություն անի։ Արդեն մեծ պահքի այսօր 5-րդ կիրակին էր, ասել է, թե անցավ 4-ը շաբաթը, մնաց 3 շաբաթ, 3 շաբաթից հետո Սուրբ Հարության տոնն է, զատիկն է, այն ինչ որ ինչի մեջ թերացանք մինչև այսօր, ինչ որ կուզեինք անել, չհասցրինք անել, հիմա նորից մի անգամ ևս սթափվենք, մի անգամ ևս մեր ուժերը հավաքենք, մի անգամ ևս մենք մեզ թափ տանք և փորձենք հոգևոր առումով մեր կյանքը ուղել, շտկել և նորից ու նորից ուրեմն քայլել առաջ։ Թող ոչ մեկը չհուսահատվի, ժողովուրդ ջան, մենք շատ բաների մեջ տեսնում ենք, որ չենք կարողանում, այտենց էլ պիտի լինի, եթե մենք ամեն ինչ կարողացող լինենք, մենք Աստծո կարիքը չենք ունենա, այ այդ մեր տկարության համար է, որ մենք Աստծո կարիքն ունենք, որ մեր չկարողացածի մեջ Աստված մեզ օգնի և կարողանանք, բայց պիտի մենք ուզենք, որ Աստված օգնի, մենք պիտի ճանանք, որ Աստված օգնի, չճանացողին ոչ մեկը չի օգնում, եթե դու քո գործը չես անում, հարևանիդ ասում ես, արի ինձ օգնի, ես գործ անեմ, կգա, կթողնի, կգնա, կասի, ինքը գործ չի անում, ինձ բերել է իր փոխարեն աշխատացնելու, բայց եթե դու աշխատում ես, հարևանիդ ասում ես, արի ինձ օգնի, մարդը կգա կտեսնի, որ դու քրտինք թափելով աշխատում ես, կասի, ես մարդուն օգնեմ, մի երկու գործել ես անեմ, մի քիչ թեթևացնեմ իր օքսը, բայց եթե մարդը այդպես է, բայց Աստված ոնց է, ծույլին Աստված ոչինչ չի անելու, մարդ Աստված պիտի տեսնի մեր ջանքը, որ մեզ օգնության հասնի, Աստված պիտի տեսնի մեր կամեցողությունը, որ մեզ օգնի, այլապես եկեղեցական հայրերից ոմանք ասում են, ծույլ մարդ, դու ուզում ես որպես մշակ Աստծուն քո փոխարեն աշխատացնել, դու չես անում ինչ որ պիտի անես, ուզում ես Աստված անի քո փոխարեն, չէ, դու պիտի անես, Աստված էլ պիտի տեսնի քո ջանքը և պիտի օգնի, պիտի օգնի քեզ, պիտի առաջնորդի քեզ։ Ժողովուրդ ջան, աղոթենք, դժվար բան չի, դժվար բան չի, ոչինչ մեզանից չի պահանջում, ի՞նչ է պահանջում, աղոթագիրքը վերցնել ու աղոթել, ու աղոթել, ինչքան հարատև, անդադար, անընդհատ, որտեվ այդպես է սովորեցնում Աստվածաշունչը, անընդհատ չես կարող աղոթագիրքը ձեռքդ վերցնել, բայց անընդհատ մտքիդ մեջ կարող ես Հայր մեր ասել, անընդհատ մտքիդ մեջ կարող ես Տեր ողորմի ասել, անընդհատ մտքիդ մեջ կարող ես ասել Փառք քեզ Տեր Աստված, կարող ես խաչակնքվել և հիշել Աստծուն, այս ամեն ինչը աղոթքը, և քանի մարդը աղոթքի մեջ է, այնքան մարդը մեղքից հեռու է, հենց որ մարդը աղոթքից հեռանում է, ընկնում է մեղքի մեջ, ուրեմն խոնարհվենք Աստծո հզոր ձեռքի տակ, որպեսզի նա մեզ բարձրացնի, հարատև լինենք աղոթքի մեջ, ինչպես այրիկինը, որպեսզի արդար դատավորը, երկնավոր դատավորը մեր աղոթքներին բարի պատասխան շնորի ամեն։ Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը թող ամենքիս հետ լինի, ամեն։